Գյումրեցիներ, շատ հիանալի հանդիպում տեղի ունեցավ, պաշտոնատար անձինք նաև հասկանում էին մեր համայնքի յուրահատկությունը, առանձնահատկությունը։ Վերջնական որոշումը էսպես է. մեկ շաբաթվա ընթացքում կառավարությունում տեղի կունենա խորհրդակցություն, իրենք կհասկանան մեր բարձրացած պահանջների իրավական լուծման տարբերակը։ Այդ ժամանակահատվածում 59 համարի տրանսպորտային միջոցը կշարունակի երթևեկել։ Ես կարծում եմ, եւ պարոն մարզպետը հիանալի խոսեց, ես կարծում եմ, մեր հարցը լուծվելու է այսպես։ Մենք ընդամենը խնդրել ենք, այսինքն մինչև Չաուշի փողոց, այսինքն Երևան քաղաքի տարածք, հարցը լուծված էր ըստ էության, ոնց հասկացա։ Մեր խնդիրը ընդամենը էս մեր դիքը մինչև պոշտայի մոտ, ասենք, որ ժողովրդին հարմար լինի, ձմեռը դուք լավ գիտեք, տաքսիներն էլ անգամ չեն բարձրանում, որովհետև սառույց է, ձյուն է, մարդիկ չեն կարողանալու իջնել ներքև։ Մենք խնդրել ենք, ընդամենը լուծվելու է Շոշից մինչև պոշտայի մոտ հատվածը, ժողովուրդ ջան, այդ քննարկումը վերաբերվելու ընդամենը դրան։ Ես կարծում եմ, մեր համայնքին կընդառաջեն, կհասկանան մեր համայնքի յուրահատկությունը եւ այդ թեթև հարցը լուծելի կդառնա։ Հետո մեր Տարոնը ուզում է բան ասի, խնդրում եմ, լսեք։ Նորմալ, հա։ Ժողովուրդ ջան, նախ շնորհակալություն եմ բոլորիցդ հայտնում, պարոն մարզպետը էստեղ է, խնդրում եմ մի հատ ծափահարությունով նաև պարոն մարզպետին։